Այսօր զրուցելու ենք Արևելյան իմաստությունների դիտակ՝ Յոգ Տրդադ Դոնիկյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև։ Բարև ձեզ։ Այսօրվա մեր թեման շատ հետաքրքիր է լինելու, ես համոզված եմ, քանի որ դուք ձեր վերջի եթերների ժամանակ տարբեր ալիքներով ներկայացրել եք մեր հայոց հնչյունները, եւ մենք կuzենք, որ անպայման ի լույսի եթերում եմ ներկայացնեք հայոց այբուբենի հնչյունները։ Հայոց այբուբենի հնչյունները՝ դա կախարդական, մոգական մի երևույթਾਂ, որոնք մարտիկ ամենօր օգտագործում են, բայց չեն իմանում իրա զորությունը, իր հրաշագործությունները, իր ուժը, իր վերապրողման հնարավորությունները, իր ազատագրելու ես բարեկասի հնարավորությունները։ Մենք ուզենք այսօր խոսել տարբեր լեզուների հնչյունների մասին եւ հետո առանձնացնել իհարկե հայոց այբուբենի հնչյունները։ Այս ազկերը որ ձևավորվում են իրանց ձևորման ընթացքում, նաև ձևավորում է իրանց ոնց որ զայնային ապարատը, հնչյունային ապարատն ա ձևավորվում, իրար հետ շփվելու, այս հնչյունային ապարատը նաև իրանց բնավորությունն ա ձևավորում, իրանց մտած շատ մտածելակերպն ա ձևորում, այսինքն դրանք փող կապակցված են, այսինքն ինք ձևի մտածում են, նաև այդտենց հնչումներ ունեն, օկտագորցում են իրանց տարբեր ազկեր, այսինքն շատ տարբեր տենց մոտեցումներն են դրամատենց մտածելակերպ տարբեր ունեն։ Այսինքն նույնիսկ որ հայը եթե ծնվի, ասենք ուրիշ ազգում ու առաջին լեզուն, որ իր զաննային ապարատը զեվավորվի, եթեն ճունային զաննալարերը զեվավորվի, ասենք թե ռուս կերենով, ինքը ուրիշ մարդ կդառնա։ Թե որ ասենք հուներով ինքը ուրիշ, թե դեavorը ռուսերենով ուրիշ, ասենք իր զեվորումա թուրքերենով ինքը ուրիշ։ Այսինքն էն, որ մենք զեվավորում ենք հայական հնչյunերով դա ոնց որ մեր հայության ինչ որ արմատն է ասենք ովքեր որ ձևավորում են ուրիշ նչուներով ինչ որ ձևով իրանք ոնց որ արմատից մի փոքր հեռացած են դառան նաև հնչունները կրկնելով ովքեր հեռացած են կամ ովքեր նույնիսկ առավա հaireն խոսում, բայց ելի հեռացած են իրանք մոդիկանում են իրանք արմատին նույնիսկ ասում եմ իրանք կոդավորումը դենթեն վերականգնվում է այդ հնչունները վերականգնման սկզբունք ունեն Ու դրանք շատ նման են, նայեք, մենք արդարերի ընթացքում խառնվում ենք տարբեր ազգերի հետ, խառնվել ենք, այսինքն ավելի շիշ ու այնտեն մանկուր, որ մտածենք հայկական արյուն ունեցող, կարող է շատ չեն, չին 10%-ը լինի։ Բայց մենք այս վարժանք ոնց հասած էթ որ ներքուս վերա կթա, վերա բաց բացայտի, ոնց որ դա կա բացայտում է նա, որ ինքը էլի ինձ վերականգնում է իմ արմատները, որը մակրում է գենը, մակրում է մարդու բնավորությունը, մակրում է մարդու մտածելակերպը, էմոցիաները, նույնիսկ ֆիզիկական մարմինն է մակրում ու বেরում է ոնց որ բուն հայկականության։ Այն վ հայկականությունը, որոնց մենք ասում ենք մեր նախնիները շատ վ ինչ որ մարդիկ են եղել, sense նայ vein սասնատները որ դյութազներն են եղել այ դյութազներին ավես վերականգնում ելեմ։ Դա մեդիցերին ոնցն ասած։ Մեր հնչուները շատ նման են ասենք սանսկրիտերենին ինչ որ բաներ։ Ահա դրանով մենք սանսկրիտերեն խոսածող ազգերը նման ենք, բայց հիմա սանսկրիտերեն խոսածող բուն ազգ չկան, ուզում ասեմ, դա ոնց որ այտենց կորելա, ոչ թե կորելա, կիրառական չի էքա։ Իշոր բrahmaner Հնդկաստանում մենակ իրար հետ շփվելուց իրանք օգտագործում են այդ լեզուն, որը ոնց որ ասած մենակ բrahmanական լեզու է։ Իսկ այնտեղ Արորիայում շիքեր։ Արորիայում իրանք իրենց տեհի ոնց որ մենք հին գրափարը չենք կիրառում, դա լինի իրանց հին լեզուն, ամտեղ շատ տարբեր ազգեր են ապրում, նայում եթե լասեմ որ դա санскրիտի դ բոլորի իրանց հիննային լեզուն չի։ Ուհակի ոնց որ ոքեավորակաների բարձր կաստայի շփման լեզուն է։ Ամտեղ Հնդկաստանում օրինակ շփվում են իրար հետ հիննական ժողովուրդը, նոր շատ ազգեր են ապրում, իր լեզուները չկին, անգլերեն են շփվում եւ բարձր կաստայի այդ վրամաները իրար հետ կանզ շփ, եթե գիտեն санскրիտերեն, санскրիտերեն շփվում, իսկ հենց այ քան թե դա արորեական լեզու չի բացարձակապես։ Իսկ օրինակ հունարենը շատ ասենք մեզ տենց չի ասի մոտիկը, հա հունարենը։ Հունարենից ոնց որ ծագելա բուլղարերենը, սլավոնական լեզուների սլավոնա, այս դա բուլղարերենից սլավոնական լեզուն ռուսերենը։ Այդ ռուսերենը հին ռուսերենը շատ նմանա հունարենին, դրանք էթենցները օկտվել են, հա, այդ դրանից ասենք լատիներենն էլա ինչ որտեղ գաղոլեզվաբանները մի քիչ ուշ մոտեցում ունեն, բայց ելի հիմն դեպրոպական են իհարկե, բայց ոնց որ ավելի շատ նման են հայերենին նման չեն։ Այսինքն մեր մտածելակերպը, որ այդ լեզվող են խոսում լատիներեն լեզուներով խոսած, ասենք ยุโรปական ազգերը, մոտ էլ ընդդեմ լատին իտալեր են, ասենք իսպաներ են, անգլերեն, գերմաներեն ինչ որ լատինական ցակումներ այդ իրանք մի քիչ ուրիշ մտածելակերպ ունեմ։ Դրա համար իրանք բնույթը մտածելական, նա իրանք մշակույթը շատ ուրիշ է ունեմ, նույնը ռուսերենի մշակույթը։ Ինչու՞ դեր մեր հետ չի համընկնում։ Մեզ մոտիկ չի լեզվական մտածելակերպի հետ կապված, հնչյունների ձևավորման հետ կապված։ Նա ուզում եմ ասեմ, որ эս հնչունները որ սկսեցի տարբեր լեզուների հնչուններ նայել իհարկե ես ոնց որ սկզբից մի յա ռեսոնտարի առաջ այդ ուսումնասիրում սանսկրիտեր են սանսկրիտերեն հնչունները որտեղ իրանք ունեն ինչ որ մարժանք իրանք հնչունների հետ կապված որ իրանք ազգը մաքրելու սորից ունի իրանք հնչունները այսինքն դա կա դե ուրեմն սանսկրիտի տեսա որ Հայկականում էլ կա այդ երևույթը ու ինքը հին ինչ որ պատմovacներում կա, որ մարդը ինչ որ Մեղքերի մեջ է, վայբուբեններն են կրկնում ամեն օր, որ այդ իրա մեղքերը մարի, այսինքն աղօթքի, տեսնեք, տենց գույծում ուներ։ Ու երբ որ սկսեցի այդ հայկական հնչուներ ասել, տեսա, որ դրանց մեջ ինչ որ զորություններ կան, որոնք քնած էին ավելի շիթ Կամաց, կամաց, զարդնել, զարդնել ու այդ զորությունները կամած կամած ոնց որ սկսեցին զարթնել։ Զարթնել համանդամ բոլոր հայերի համար, ովքեր դա կրկնում են հնչունները, այսինքն հայերեն խոսում են, այդ դայնավի զորությունն է։ Ինքը սկսեց ակտիվանալ, այսինքն ինքը ինչ-որ ենք քնած վիճակ էր, ավելի շատ իրանք գույծուն ունեին, բայց քնած ոնց որ մեջ դեմիրի դմ, մեջ էին, իրանք զարթնեցին ու սկսեցին ակտիվանալ։ Դրա համար հնչունները, որ մենք դա տարբեր նա բազնա այսինչ թե տարբեր այս բազմաթիվ շատ մարդեր որ սկսեցին դեր կնել իրանք ու ուժը ավելի քան զորանա նա մեր ինչքան շատ մարդ կը կրկնի քան ավելի շատ մարդ ոնց որ իր բուն հիմքերին արմատներին գա հայերի մասն ասեմ ասում որտեղ շատ յուրինակա հայերի համար դա շատ մի զորություն զարթնեց ըտեղ ուզում եմ ասեմ որ ուրիշ լեզուներում հələ դեռ չի զարթնել Հատկապես հիմա կարծում եմ, որ բարակայինը պետք է դա։ Լարված վիճակում, պատերազմից հետո, որ բոլորը խորը դեպրեսիայի մեջ են, ու ինչ հնար կա, որովհետեւ այդ հնարքը, որ բոլոր հայերին միաձուլեր, կամ թյունին լով իրանց որտեղ են ապրում, ինչ դավանանքի են, նույնիսկ եթե աթեիստեն, ապճունի էլի, որ մի ինչ-որ մի առանց կլինի, որ բոլորին համ, ովքեր ուզում են Այն երկու համախմբեն իր anthrac-ը, հակականությունը արտնացնում։ Եվ այդ ոնց որ այդ մտածել այդ գաղափարը եկա, որ այ դա ամենա առանձքնա voriշուրջ կարելի է բոլորին համախմբել։ Պաստորեն լեզուն ունի շատ խորքային գախտник, մեր հնչյունները իրականում առանձք են, որի շուրջ ազգերը համախմբվում են, հատկապես մենք խոսում ենք մեր մասին։ Ահա, օրինակի համար որ արաբյան շատ ուսմունքներ ուսումնասիրել եմ, ոնց որ ինչ որ բան ե հանհասկանալի մանտրաներ կան հասկացողություններ, որոնք հնչուներն ոչ միայն սանսկրիտեր են, այլ նաև ուրիշ էյակների, այսինքն ուրիշ քաղաքcivilizացիաների հնչուներ են, կարամ ասեմ, են կոչվում են դակիների հնչուններ, որոնք ուրիշ քաղաքcivilizացիան, այսինքն մարկային civilizացիա եղել է այդ հնչուներ, երբ որ մեր լեզվով ասում ենք ու մեր ականջը լսում է, մարդը վերափոխվում է, իսկ ինքը կարա վերափոխվի։ Դա, ասենք, մենք հիմա կարանք մեկին, ասենք, ամենուր աղբը միցի փողոցում, բայց դա այդքան չազդի իր գիտակցության վրա, հասկանալով որ դա ваты է, բայց այդ հնչյունը որ ինքը արտասանի ու ինքն է լսի, իսկ ինքը իր համ լեսգո քորթային արտա դուրս գա համել իր անջելսի, իր գիտակցությունը կը փորի ինքը աղբաջի գցի։ Իսկ ինքը ինքը ունի մի ազդեցություն ունի, որը ավելի խոր ենթագիտակցական անգիտակցական մակարդակով իր ոնց որ ազնովաբարո գենի vorakը ո բացում ու ժեղացնում է։ Այսինքն ամեն մեկս ունենք ինչ-որ ադ վորակներ եւ լավ վորակներ, գենետիկ մակարդակով։ Ասենք հիմա որ նույնիսկ որոնց դար ասում են ավելի արիստոկրատ ազգիծա կամ արիստոկրատ, ասենք թե թեղիցա կամ ասենք շաների մոտ, որ ինքը ավելի արիստոկրատ է կամ պարոդիստի հայրեն կներենք որ հայրեն չի մարտաստանում այդ բառը։ Ինքնaik որևէ խառնուկներ են տալիս իրանք դաս ուրակներ կնոմա արիստոկրատներ բայց հիմա ամեն մեկի մեջ մի փոքր կա ինչ որ ազնվաբար ու այդ ворակներից որ ու այս հնչուններ ոնց որ այդ ворակը ուժեղացնում ու բացում են դրա համար այն ցածր քայլերը որ անում են մարդիկ որ դրենք, ոնց կարա ասենք մարդը դավաճանի իր հերենիկը ոնց կարա մարդը ասենք բռնություն գործատրի իր կնոջ վրա կամ ոնց կարա մարդը ասենք փողոցում հայույի կամ ոնց կարա մարդը ախպտափի եւ այլ ոնց կարա մարդը խափի think այդ ցածեր ворակները ինք կամած կամած տրանսֆորմացում վերափոխումը որտեղ ավելի վեհ ворակներնա մեր մեջ ծածում ասենք քանի որ մեր ի սկզբանե արմատները որ գնանք դա դիցերից են եկել ասենք այդ դիցական ворակները որոնք է ցածեր մարկային ցածեր ворակներից մենք դուրս ենք գալիս մարտիկ չեն հասկանում դա ոնց ասենք դա ոնց որ հրաշկա գործական ազդեցությունի հրաշքիպես ինքը վերափոխում է ներքին աշխարհը մարդու հենց գենետիկ մակարդակով։ Դայ գենետիկ մակարդակով էլ կտում են որ ինքը գենը մակրում, այսինքն մեր խառնուրդներ են տարբեր ազգերի հետ խառնվում են։ Այդ խառնուրդները ոնց որ ջուրը բխտորում է, ավազ են խառնում, ինքը բխտոր ջուրը լինում։ Բայց ոչ թողում ենք ինքը բխտորությունը նստում է մաքուր ջուրա դառնում կամ ֆիլտրում ենք։ Հիմա այդ հանճույները իրանք ֆիլտրացիայի մեթոդեն, հա։ Իհարկե դա երկարա մի անգամ ասելով, այտենց չի դա այտենց բացարձակ ինչ որ հրաշք չի, երկար անգամ դա կիրառելով այդ հնչուները երկար ժամանակում ինքը այդ ֆիլտրացիան գնում է։ Այսինքն գենետիկ նույնիսկ ուզում եմ ասեմ, որ մարտիկը նման ռադիացիայի տակ կամ ինչ որ այտենց գենը փոխվում է, այդ դա նույնիսկ կարա վերականգնի երկար ժամանակ կամ ինչ-որ ժառանգական ցաներ հիվանդություններ ունեն, որ ուզում են չվերափոխվի իրենց սերումներին, նույնիսկ դա էլ կարա, այսինքն վերափոխ, այսինքն այդ կոդը, որը վնասվածածա որ ժառանգական հիվանդությունն է գալիս ինչ-որ ցաներ, ինքը կվերականգնվի։ Երկի երկար օգտագործելով։ Սիստեմատիկ, հա, ես ասում եմ 999 օր անընդհատ առնմաց տողելու ոչ մի օր օգտագործել այդ հանճույները, այսինքն օրի 3 անգամ ամեն անգամ ասելուց այբուբենը 7 անգամ արտասանելով ինքնուրի 3 անգամ 7 անգամ արտասանելով եւ 999 օրով ինքը արդեն ինչ որ գլոբալնի փոփոխությունների գործընթացներ에 վերաբերում է։ Հա, կարտնացնի թե ավելացնենք էստեղ խորհ հավատքը պետք կողննալ որ դա անպայման աշխատելու է։ Եթե առանց հավատի մարտի կանեն կարծում եմ նա կես մի փոքր ժամանակ է երևի է երկու ամիս էլ չկա էս որ հնչյուների մասին ոնց որ այդ բացահայտումը եթերով եմ տվել իհարկենք այդպես կարդը յամփարը ը շատ մարդիկ շատ բազմաթիվ գրում են որ տարբեր հիվանդություններ, տարբեր խնդիրներ, տարբեր ինչոջ շատ երևույթներ վերափոխվում ա իր անձմտ։ Աստեղ ուղղակի փորձ է պետք մարդիկ ոնց որ հավատը մի քիչ կրոնի հետ են կապում, ավելի շատ փորձ են ու տեսնեն ազդեցությունը։ Օրեկի պիտի համբերատար լինեն երկար ժամանակպես։ Ոնց որ հիմա գնում են, ասենք, դե ինչ-որ ֆիթնեսին, ասում պոխվի, ինչ -որ բան, ինչ -որ պորձի, <coughs> են, որ այս մկանը կփոխվի կամ ինչ-որ բան, ինքը պիտի մի քիչ փորձի, մի օրում չի փոխվի, հա։ <coughs> Երկար ժամանակ։ Կամ եթե գնում են, ասենք, ինչ-որ լեզլու վարպետի մոտ սովորելու, դե ինչ-որ երկար ժամանակ պետք գնան, ինքը հասկանան, ինքը վարպետա թե չէ, դա ազդումա թե չէ։ Լավ են իրեն կարող են այդ լեզուն կարող են իրեն սովորել թե չէ, սովորացնել չի լինի, այս մի շափաթ մի ամիսնեն ենք ցանկացած մեթոդ պետք է գիր առնել եւ ինչո ժամանակային հատվածում իրա իրա ports-ի հիմա վրա կարա տեսնեն, դե ուղղակի վստահության աստիճանն է աշխարհով, բայց փորձով, այսինքն է շատերը merjում են, պետք է փորձեն, եթե իրանք ոչ բան չեմ փորձել, ո՞նց են merjում այդ երևույթը։ Իսկ ինքը իրանք փորձը չունեն դրա ու փորձում են merjել։ Թող փորձեն ու գիտական ապացույց են որ դա չի ազդում։ Այսինքն ես կարամ երկար տարիների փորձը ունեն, որ ինքը խորքային ազդեցություն ունի, իսկ իր իրանք ոչ մի փորձ չեն դրել ու ուզում էն, հերք են հերքեն, այսինքն դա ճիշտ մոտեցում չի, ու գիտական չի մոտեցում, այսինքն այն այսինք երիտները, որտեղ մերժում են, պետք է իրանք դա ապացուցեն երկար ժամանակով մերժում։ Հա, ինչի վրա էի մերժում։ Դրա համար պետք է երկար ժամանակ փորձեք, եթե Ինքը ճազմդի, դա ուրիշ բան։ Բայց ինքը բոլորին կազդի կներեկ էլի։ Բոլորին կազդի, ամեն մեկին իրա այստեղ վստահության ճ압 ու հավատի ճ압ը։ Բայց բոլորի վրա ազդում է, տենց մարդ չի քտնվի, որը կիրարի ճազմդի, այսինքն եթե չկիր չկիր հառըմ եթե արդեն Ոբես քմարտքաով կարող եմ merջել հնչյունները հայկական, որտեվ սա ինչ որ հակաստություն չկա մեր մոտ, որ սա մեր այբենը, մեր հնչյուններն են, ինչ որ մի բան չկա, որը մեր հետ կապ չունի, որ ասենք սա մերը չի, մենք չենք անում, չէ՞ որ սովորաբար մերժում ենք այն, ինչը մերը չի, ասում ենք դա մեր հետ կապ չու, բայց սա հենց մերն է, արմատային մերը։ Մի քանի երևույթ, այսինքն կօրինակ մի քանի հաղորդում արել եմ, հենց այդ հաղորդումը գնում եմ, միանգամից մի քանյա դիսլայք-ա գնում նակ դա միանգամից գրում են ինչ ո՞նց են մերն ովքեր են դրանք դեմ կարան բացահայտեմ ովքեր են գնում ը մի քանի տեսակի մարկի կան ը որոնց մեջ ասենք թե մեզ հակադիշ ազգերի արմեների խառնած շատ ու այդ առաջին դրանց իրանց մեջ շատ ուժեղ ո՞նց է դիմադրություն ա գալիս չհասկան կարող ենք չգիտենեն բայց իրանց մեջ հենց դրանք գինը Մակարդակով էս մասը դիմադրություն գալ որ իրանք չեն ուզում։ Այսինքն։ Հա, բայց նույնիսկ իրանք մոտ եթե մի փոքր կա, ասենք եթե ստեղեն ապրում Հայաստանում, հայկականություն իրանք կրկնելով, հաղթարելով իրանք ասենք կոպի բառով դեմ թուրքա թուրքությունը, կարող են երկրորդը դրանք մարտի կամ որ շատ մեջը ճարություն կա անով ինքը մակրումա մարտուն ազնոբաբարը ասում ինքը դիմադրումա ինքն էլ անհասկանալով դրան դիմադր դեմա չգիտակցում դրան դեմա գնում այսինքն երկրորդն է այն այն մարտիկ ովքեր մեջը շատ ճարություն կա ինքը նույնիսկ մեր հնդչուներին կարա մերժի մերժի երրորդը цаըը շատ ծարե ֆանատիկ ինչ-որ ուղղություն ունեցող կամ կորոնակամ չգինեմ կամ կամ այլ կորոնակամ հա կամ ինչ-որ բան ունեցող մարտիկ կարան այդտենց այլ հեղական մոտեցում ցույց տան մեր հնչյունների նկատմամբ։ Նու, ասենք, այդ երեքի մեջ հիմնական այն մասնա, որոնք կտրոնակապես մերժում են ու չեն ուզում մոդիկ ընդունեն, իսկ նույնիսկ ավանդ իրանք հայերենը լեն խոսում, բայց մերժում են։ Իրանց համար փորձել է ցավալի արդեն։ Հա, ցավալի որտեղ իրաներ հոսն արդեն ինքը մեծ դիմադրությունն է գտնում։ Իրկի մարտի կան որ սկզբից դիմադրություն են գտնում, հետո հեշտ ընդունում են նա փորձով ցույց են տալիս հիմնական այդ առաջնային դիմադրություն գտնողները խարնուտներն են լինում, ով այդ չաշ մարդիկն են։ Բայց իրանք եթե պայքարում, իրանք դեմ սկսում են հետո արդեն հաղթարել գալն առաջ։ Բայց եթե չեն պայքարում իրանք, ասենք նույնիսկ որ հիմա ասում ենք մեծ դավաճանությունների տեղունից, եթե ինք գաինք մեր արմատներին, այսինքն այս անջուններին, այդ դավաճանների խանակը շատ-շատ կկչանա, այսինքն նեբե տնチュները ես ասում եմ որ հայ ժողովրդի համար գոնե 1% ազգի այդ ամենօրյա վարժանքանի եւ խնդրում եմ բոլորը տարածեն որ դա արվի որտեւ շատ մեծ ազդեցություն կա ու այս յելքը որ բոլոր քաղաքականության մեջ են տեսնում տնտեսության զարգացման mm -hmm. դրանք երկրորդական են առաջնայինը ոնց որ հիմքը մարդու մտածելակերպը ու իր անկալումները փոխելն է պետք իսկ դա հենց այս հնչուներն որ կարող են փոխեն

նո հասանել չեն։ Իրանք շատ པարզ են, ըհը, բայց մոծ մենցից եղանին է շատបាន դրած, բայց մարդիկ ավելի ինչ որ խորքային, ինչ որ ուրիշտեղ են մանգալիս։ Իմաստությունը հիմնական པարզության մեջ է, այսինքն որենք Քրիստոսը, Բուդան, Լաո Ցին, որենք Պադմասամխան եւ այլն, բոլոր իմաստունները իրանք շատ པարզ հասկանալ են ա խոսել ու մարտկային ընկալեն։ Կան շատ ընդ փոլիստոփաներ, որ շատ խորքային, շատ բարդ են դոսատել, բայց իրանք շատ հերրու են այն իմաստներից, որոնք թվարկեցի սկզբից։ Իսկ ինքը ինչքան բարթացում են, ուրեմն իրանք ավելի հերրու են իսկությունից։ Իսկությունը շատ པարզ է, ու պիտի པարզ ներկայացվի, որ ընկալ լինի օրենի մասաների։ Իսկ առերը այդ ամենը པարզ ու ընկալելի տերմինով։ Հարազատ մեր համար։ Ահա շատ հարազատ նշկածան որ սա այս հարթումները իղավ տարբեր ազգերից են զանգում իրանց լեզուների մասին հույներ մի անգամ զանգել ու իրանց ընդուններներ ասում իակ ինքը տամներ որ իրանց ազգային ավելի խորքայինն է հունական հնչունները իհարկե որ այդ հին հունաստանում մեր թվարկությունից առաջ երբ որ այդ ծաղկունքներ հունական այդ ժամանակ այդ գիրառում էին դա իսկ ինքը Պյութագորեսը մենք գիտենք օրինակ որ ինքը մաթեմատիկա, բայց ինքը ինքնական մաթեմատիկ չի, ինքը մեծ փիլիսոփա ուսուցիչան է, որը նայում է տառերը օկտագործելա։ Այդ ժամանակ իրանք ճախում են, իրանք մոդելա կհնած դա։ Իսկ այն ազգերը որոնք ճունեն իրանցը։ Հետաքրքիր է, իրանք ինչպես պիտի կարողանան ինչի շուրջ է այդ իրանց իդենտիֆիկացիան կայանա։ Չէ, որ բոլոր ազգերը չունեն իրਾਂց դարերը հաստատ չունեն, քառատեսակից ելնող հնչուններ, այսինքն օգտագործում են ուրիշ ազգային համակարգ, որ նրանց լեզվաբանական շիշտ, ինչպես է իրਾਂց համար աշխատում։ Դե ունենք մեր կողքի ազգերը, որոնք ունեն շատ լարվածություն ունեն, իրանք չունեն իրանք հնչունները։ Բայց ինշուն մշակույթ ունեն, որ ձևավորվա, ասենք թե կորոնական մշակույտի հետ կապված, բայց ինքը իրեն ինչ-որ մշակույտ ունեմ, որ ավելի ուժեղ է։ Կարածելա շատ ազգեր կլանել ու իրա մեջ վերցնել։ Այսինքն նա նա կարածելա դառնել, տենց մենք չասենք, որ իրանք շատ պրիմիտիվ ինչ-որ մեթոդն ունեն երևի։ Հիմա եթե մեր սામաները բացվի, ես ասում եմ, որ շատ վտանգ կա, որ իրանք մշակույթը մեզ կկուտի։ Նայեք, նայեք, ուժում եմ սենս բան ասենք, հիմա Թուրքիայում շատ հայեր են ապրում անորոնք հայերեն չեն խոսում թուրքացած նա։ Հիմա որ սામաները բացվի, իրանք ոնցպես թուրքերը գասեն գնացեք Հայաստան բոլորին, խոսքի օրինակ։ ու, ու ժջղա, Ինք, իրանք գալով տեսնելով մեր այս վիճակը, ու իրանք գտավ, որ իրանք մշակույթը ու իրանք թուրքությունը ավելի ուժեղ է, քան հայկականությունը, այսինքն իրանք գենոտատը հայա, բայց ինքը ավելի շատ այդ ոմանքի ինչ-որ բան գծի կգա, գնալի թրկությունը, որտեղ մեր մեջ эտ արմատը թողածելա ասինքն այդ արմատը պետքա ուժացնեմ դա մեր հնչուններն է հնչունների օկնությամբ <Ա>, իրանք ուրիշ ուժեղ բան ունեն հա ուրենք ուրիշ բան ունեն մենք ուրիշտեղ ուժեղ են դրա համար ամեն մեկը պետք է իր ուժը որտեղ ինքը ուժը դեր որտեղ կար ảnh կիրարի տեղ կիրարի որտեղ որ պայքարի հենց նույն մեթոդով ոնց որ իրանք։ Այսինքն իրանք հիմա այս պատերազմին իհարկե բոլորը ասում են, ա թեստն են հիմնական ուժը տվել, բայց նաև իր հարթիրային տեխնիկան է առաջ տարել, որովհետև նրանք բազմաթիվ անգամ ուժային։ Այսինքն մենք ուրիշ բանով պետք է անանց դիմակայել դրանց այ եւ հաղթարել որտեղ հենց է, նույն ձևով մենք ուղղակի մտածում ենք որ իրանք սենց են մենք են նույն բանը անենք դա ճիշտ մոտեցում չի Ա, մենք պետք է նոր մեթոդ են, նոր մեթոդ նոր մոտեցումներอ่ะ պետք է ամեն ինչում նաեւ ազգային էս մտածել են երբի համար ստանդարտներ ասելու նոր մեթոդը օրինակ טורקերը չեն quiera մորացված հին մեթոդը որը ամենանորն է հիմա հա այ այդ ուզում եմ ասեմ եթե մեծ մասը տարածեն մարդիկ ու այդ անճյուներ ասեն մենք իրօք կվերափոխվեն ազգային մակարդակով առանցական մակարդակով այսինքն նույնիսկ քին տղամարդ հարաբերությունների մեջ էլ եթե գրում են ինձ ասում են փորձեք հնճուներ ասել ասում են հա փապկացավ մեր հարաբերությունները փոխվեց քիչ հենա փոքր ժամկետում մի ամսվա ընթացքում բայց ես չասած որ երկար 990 նորը մինիմալ քերար ու ընزا ունկետը իսկ հնճուները որ կրկնում են 3 կամ 7 անգամ ո՞նց են ազդում մեր գիտակցության եւ ենթագիտակցության վրա այդ 7 անգամ պիտի կրկնեմ, որ 3 օրը 3 անգամ, որտեղ մարդիկ մի շփոթում են 7 անգամ, այնտեղ կարևոր է։ Ամեն հնչյունը որտե՞ղ մի վարքյան ա տևում, դա 36 վարքյան է, վերջի եւ օֆն, դա հետագայում 12-ի 11-12-րդ դարում են մցրել, որովհետեւ դա ի սկզբանե չի դրված մեսրոպ մարտոցը մեր տառերը որ գրանցել է իրական է տառերի ինչ որ մասը դա եղել է հնուցել օրինակ այդ առը հա այդ առը շատ տեղեր կան ասենք մեծամորի այդ թանգարանում այնտեղ բացոցիա կա այդ առը որը մի քանի հազար տարվա է եւ այս տեսություն կա որ մեր այդ տառատեսակը նույնիսկ ոչ թե մեսրոպ մարտոցի 1700 տարվա է այլ տասյոթ հազար տարի։ Ես նույնիսկ ուզում եմ ասեմ, որ ուրիշ, ասենք, դրանք ավելի արևելյան գաղափարախոսություն է միշտ, կարող որ դա 340 400 կներեք 32 հազար տարվա առաջա։ Մեր հնջունները դեր, ինքը լավասենք մեր ազգը չի ձևավորել, բայց այդ հնջունները եղել են։ Ահա, այսինքն ինքը ավելի հին է։ Այսինքն, իհարկե, մեր պատմական փաստեր բացարձակ չկա։ Դրանք չէ պայտառանտեսի յանքներն են, դա վկայում, բայց որոնք հայ են։ Ուզում եմ այդ հստակ ասեմ, որ բաղապար հայության հետ չունեն իրենք հայ են։ Ուղղակի դա փաստ է բանում են, որ հայերի մոտ այդ ժամանակас սկսել զարգավորվել։ Դա շատ կարևոր է, հա, որ մենք հայ չենք։ Իսկ մեր ինքնագիտակցության եւ գիտակցության վրա ազդեցությունը։ Նայեք, հնչյունները, որ 7 անգամ ասում ենք, որ ցանկանում ենք մեր գիտակցությունը 7-ի մասի ոնց որ արտաքին մասըից մինչև ամենախորքային։ ամենա Այդ ամենախորքայինը ոնց որ մեր աստվածային մասնիկն է, այդ մասնիկն է ու տենց ամեն ասելու ոնց որ այդ մեր դիտակցության այդ մասնա ակտիվացվում ու մակրվում։ Դրա համար ոնց որ հնչուն ասելուց մենք ամեն անգամ ավելի ներս են գնում, ավելի խորքային մասով են փորձում ասել, ոնց ուները ոչեն պետքի ասվի կոկորթով ու ձայնային լսվի, եւ այդ աստելուց մենք պիտի լսենք նայվականջով, այսինքն մենակ մդքով աստելը դա այդքան էֆեկտ չի, պիտի մեր ականջն լսի եւ շատ բարձրն էլ հարկավոր չի, ուղղակի ոնց որ շշուկով որ մեր ականջը լսի։ Եվ ամեն անգամ ոնց որ մենք մի աստիճան խորքանանք դեպի մեր ներսը կամ մեր գիտակցան ավելի։ Եվ իսկ մտապատկերել կա այդ ժամանակ։ Մտապատկերում որևէ բան պետք է։ Նու, ստեր մտապատկերումը տարբեր կան, նայած ինչի համարա հարկավոր օգտագործել, այսինքն բուժման համար, թե կամ ասենք առողջացման մի, համար, փոխդոտները հաղթարելու համար ա, կամ մարդու ճաննություն ու հաղտարելու համար, կամ տգիտություն ու հաղտարելու, կամ կապվածությունները, կամ նախանց խանդ, ագահություն գොරոզություն ու հաղտարելու, մա դա ուրիշ է ամ կամ ասենք մա երեւի մարթի ասենք բուրժվան տարբեր երեւույթներ կա ասենք խաց կեղինը ուրիշ է կամ այն մարթիկ, որոնք քիչոր հոգեկան խանգարումներ ունեն դրանց համար ուրիշ են դեպրեսիաներին ուրիշա իհարկե դրանք հիմա այդտեղ եթերում կարճ ժամանակում ես չեմ կարա դա արտածոլել ովքեր ցանկանում կանան գան իմ դասերին որանգ septembre-ից են սկսում ուտեղ մանդրամասկրեմ որտեղ դա երկար է ասենք թե 1 2 3 չէ, կլինենք այլ մի քանի տասնյակ դասախոսություններ լինեն, ասենք մի քանի 100 ժամներ, իսկ բացատրություն լինի դրանց ոնց կերա շատ բազմաթիվ արյունը վերականգնելու, կոդը վերականգնելու մասին, հարաբերությունները ուղելու Ոնց բող անեմ, որ գոմարը լավ աշխատեն։ Անկամ երեխաների համար էի ասել, իհարկե, անկամ որ երեխաները ձեզ ծնողների հետ հարաբերությունի լավանան եւ այն མ་արիերը, որոնք չեն མ་արանանում, ղարանան, མ་արանան, հարգություն, եւ ազգի ովքեր հղի են կամ պետք է նոր հղեանան, պլանավորեն ավելի վե ոնց որ հայ ազգին տեսակ տեսակ բերելու ես աշխարի համար։ Շատ է, անսա ես որ թվարկենք ինչ երևույթներ աշխարում կա, այդ բոլոր երևույթների վրա ինքը կարա ազդի ու նույնի հարկ է կամ մեթոդ, որ ամեն մեկի համար առանձնատու պետք է։ Դանալ, բայց դա ընդ եթերի դա չենք ասում եթերի ճամաններում։ Նու հա, դա մի փոքր տեխնիկա կամ մտնելն ենք ասում, որ դրանք պետք է մանրամասն ասվի, փորձվի, ասվի, փորձվի որ դա եթերով չի կարա լինի, որովհետև դա ուսումնական ինչ-որ գործընթաց է։ Դուք այսօր մեզ անպայման ցույց եք տալու վարժությունը, մենք խնդրելու ենք, որ անպայման ցույց տաք ինչպես պիտի կատարվի, մի փոքր մանավասնակ այհենց վարժությունը։ Հնչեցնենք մենք սիրով կմիանանք։ Այո։ Ա խնդրեմ, եթե դուք եթե ժամանակը ցանկան իրանքի լավագունը դա 7-անկ համ ասելնա, մի ասելուց կարա մարդիկ ասում եմ միասնելուցի չեն ասեն կարա ամենամինիմալնա 7 միասնելուց կարելի ասել 21 անգամ կամ 108 անգամ եթե ինքը ժամանակ ունի մարդը ու նայ այդ ինչ խնդրեմ ունի ինքը ու զուտ հաղթահարի դրանից ցից է ասած եթե ինքը ինչ-որ տանակը ոսկորին հասել դա ուրիշան է երբ որ ըհն որ ի հավեսի ամասում ու դա ուրիշ մնա։ Այսինքն ինքը եթե պատերազմը գնում, ժամանակ ինչ-որ պրակտիկաներ կան, որոնք շատ կարևոր էին ու մարդիկ ոնց որ ինչ-ի ասենք շատ երկար ժամանակ էին անում, ասենք կարող է որ 24 ժամ պրակտիկա էին անում այդ դժվարությունները։ Բայց եթե չկան խոշնդոտը ինչի հասկանում ինչ խոշը դա, ինքը չի կարա իրարի ամոն իշուր բամ պտինք տին չի ոมารա դանու հա հա քանի շեմ այդ պատ չկա լավագույնը հենց զարթնում եք դեր հլը չեք աչքերը բացել բարի լույս ենք ասում եր հնչուներով բայց եր հնչուներով եւ քնելուց արած բարի քշին ենք ասում եր հնչուներով եւ ա ցերեկը ամենահարմար ժամանակին երբոր հարմարա այդ ժամանակին ասում а, ես լինի ասեմ, որ մինիմալ պիտի 7 անգամ ասեմ։ Միցիկլը 7 անգամ կրկնվի։ Առաջինը ոնց որ մենք ոնց որ այս արթուն գիտակցությամբ ենք ասում, հետո երկրորդը ոնց որ ավելի խորքային գիտակցություն, ոնց որ մի քիչ դն փորձենք գնանք մեր ավելի խորքի ենթագիտակցական մակարդակներ ու տենց ինչքան հնարավոր է գնալ խորքային, եկեք դա ոնց որ ցանկի մալի եթերով չի լինի սովորածնել երկար ժամանակա պետք էլի հասկանալ ոնց ներթափանցել իր խորքը նա այդ ձևով ունքը ոնց ունք արմենը ավելի խորքային խորքայնա գնում դրա համար երբ որ ես ասում եմ ոնցքի զայնը տոնալություն ցածրանում ա ոչ թե ես արհեստական եմ ցածրացրում այլ իմ գիտակցությունն ա գնում խորք ու դերից դժվար ա զայնը գալ այս պլան հա ոնց որ են հերվում երբ որ մարդը խորը քնած ա եը, որ չի խորը կնա, սկզբում փ քնում է, ու հենա լսում է ինչ-որ ձայներ, այդ ձայներից ինքը հերվից է լսում։ Այսինքն իր գիտակցությունը ավելի ընտակիտակ ձեռքով որ մակարդակի է, այդտեղից էլ, որ ինքը իր ընտակտենկցիուննա վերապոխում։ Իրենք այդ հնչյunերով մեր արմատները գան, արմատները ոնց որ այդ անգիտակցականի հիմքում են, ծույլ պիտի գա այդտեղ։ Եվ ամեն մեկը իր մեջ է, իր արմատը։ Հա, իս մեջ է ասում ը դրաམ་ար ասենք եթե ներում ես ասում եմ ինց այդ գունը կը կրկնենեք որ ոնց որ գունը այդ կրկնելով գանկ այդ վիճակի այսինքն հա մեթոդը սորեք եթե դասերին չեք հաճախում գունը այդ ձևով դուք գաք այդ վիճակի նայ այդ ինչի համար եք ուզում դա մտարբեր հաորթաշարներում ես տարբեր բաների համար եմ ներկայացնեի տարբեր ձևայով հա Հзը դես, ասենք, մի նոր բանի համար կներկայացնենք, որտեղ ուրիշտեղ չեն ներկայացրել, որ դա համընդհանուր բերի։ Հзը կներկայացնենք, որ այն մարտիկ, որոնք խառնուրդներ ունեն, նաև, ասենք, ուրիշ ազգերի մեջ են ապրում, ի լրազուրաստի։ Տատիկ պապիկները կամ ծնորները ուրիշ ազգերին։ Կամ տատու, տատու, տատը մի, ասենք, ուրիշ ազգա ըղել, հա։ Հա այդ կամ ամեն ինչն ուրիշ ազգերի մեջ են ապրում, ըտեղ իրանք ուրիշ ազդեցություն ուժեղ ալինում։ Այսինքն ապրում ենք որ սկի Ռուսաստանում իրանք արդեն ռուսիֆիկացիան չեն ձեռնանում։ Նու կամ ուրիշտեղ կարևոր չի հիմա դա։ Կամ Թուրքիայում, այսինքն շատ հայեր կան, մացածած ծպտված հայեր ունեն։ Մորացել են իրանք արմատները, ուսովը մեր հաղորդումները իրանք են, հա, իրանք էլ կլսեն, որովհետև այս այս ռեգիոնում հետաքրքիր է ես YouTube-ը բարձրպես, որ գորգի հարևանների լեզրով ավտոմատ ինքը դա թարգմանությունն է գրում։ Եթե վաթ ու տիտրերը ավտոմատին տիտրերը որ անջատածա, ինքը YouTube-ը դա տալիս է, չեն կարան։ Ոն չեն կարան դուք անջատեք։ Իրանց ռեգիոնում եթե նայում են այս հաղորդումը, դրանց ու ենք թուրքերեն թարգմանում, որովհետև դա տեր ասում են, իհեթ թուրքերեն թարգմանում ինքը ավտոմատա դանում ենք, չեն կարան։ Իսկ ինքը շատ թուրքայր կարան լսում են այս երևույթը։ Իմայն նրանց համար, որոնք կարող են ինչ-որ ժամփ харնունքներ աղել, <li>որի շահաց գերում են ապրում, որ գան իր արմատներին վերականգնեն իրंचं այդ գենետիկ դիտական vorakները բացեն եւ հայկականությունը աճնան: այսինքն իրանց համար այսօր ոնց որ կանեն, ես ես գիտեմ որ ստեղել, ասենք որ ասում են հայ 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 հայենք մենք հայենք, ասենք եթե 10000 հոգի հայ լինի, շատ լավ կլինի: կաներեն բոլորը։ Ահա, յորքե շատ խառնված են ու իրանք իրանք չեն գիտեք կարող խոսքով ասում են հայերեն զգում, բայց ներքուստ իրանք հերացած են այդ Երևիտի այդ վ գաղապարից որտեվ ունեն գաղապարքա որ հայը դա համամարտկայինը նշանակություն ունի, համամարտկայինն է, да, մարդ հատ նշանակում մա ունենի դա։ Да, ոստի առանձին ազգ է ինքը։ Այն նաև այն բարձր ողակն է ազգային, որ պիտի լինի։ Ես այդ նկատի ունեմ, որ մենք հերացնենք։ Չէ, բոլորը ոնց հյանով կարողը, կամ ինչու ազգանոը բացվում են, բայց դրանք ի նշանակում որ այդ ողակները ունեն, այսինքն դրանք զարթնացնեն։ Դրա համար մեծամասնությանը դա հարկավոր է։ Կարան գտան։ Եթե թողեք 7 անգամ, ասենք, որց ժամանակը իհարկե տեղ ամենի քիչ է բայց ինձ թվում է սրանք ավելի կարևոր են քան բարերը որոնք ասվում են որտեղ շատ մարդկանց իրանք կարան օկնեն այսինքն որ մենք ասենք դավաճանում են նրանիցա որ իրա մեջ է այդ գենը կորցրել հայկականության նո հիմա իհարկե այտենց agent-ը հայկականության ասած հիմա որ դա ընդ են նայում են armenoid են նայում ու ընդ համդրացնում են ընդ համդրացնում են ոչ թե չեն ասում ասենք թե դու հայերեն չեն կարաս իհমিգուա գիտական մակարդակով կարող են շուժ ժամանակ անցնի ուրիշալի մակարդակը ունենք այդ դրամը որ բոլորըս ցան այդ մեր հիմքին եթե ուզում են հա մեր առանցքի շուրջ եթե չենք ուզում դա ուժը դրամը դավանանքը կապչունի սերը կապչունի հա տարիքը կապչունի եթե կարող արդեն արտասանն է հնչուն է դա տարիքով էլ այսինքն դրամը դրանք ոչինչ բան չկա ինչու՞ նույնքան մարդիկ որոնք նույնիսկ հայ չեն բայց ուզում են ինչ-որ հայի հետ շփեն ու օգնեն Եթե իրանքեն նույնիսկ ասեն, իրանք մեծ էլի վ երեգութները կզարթնեն, որտեվ դա համամարտկային երեգութներ են, համանդանուր են ու սկզբնական, այսինքն մի քանի հաղորդումներ կա, այսինքն մեր Կանալը YouTube-ի երջանիկ լինելու արմեստ, որտեղ դրանց մասին բացածան։ Հա, նո, եւ շարունակական կան, որ հայ է, ինչա, դա ո՞վ է մང་գանք հայության այսօր այդ հենց այդ այդ ձևով։ Մեր վարժությունը, որ ոնց գանք մենք հայության։ Մարտիկ կարան зерքերը դնեն սրտին, դա մարտիկ աչ դзерկն են դնում, հետո ցախը կանակ ցախ դзерկը, հետո աչը սրտին, որ վեկտին, ու նա կիստեղ միկրոֆոնը միացրած դรามաリエս ջեմ դնում։ Ամենացած հետո խորը շունչ են քաշում արտաշնչում խորշունչ քաշել արտաշնչել մենք պատկերացնում ենք որ ավելի մենք խորքենք նեպի ներս գնում մեր ներստեն գնում մեր արմատներ այսինքն այդ, այդ պատկերացումը հիմք, մեր հիմքը մեր աստվածային հիմքը որ ամեն մեքի մեջ կա այդ աստվածային բնույթը այդ հիմքին արմատինենք մենք գնում այդ մաստով նո ասելու է ֆիքտիվա աչքերը փակ ասենք Եվստեղ պատկերացումը, որ մենք հիմքին են գնում, որ մենք դենեթ են մաքրվում, ա, մեր արյունն է մաքրվում, իհարկե մեր միտքը, մտածելակերպն է մաքրվում, մեր էմոցիաները, մենք մեր իսկությանն են գալիս դիցային սկզբունքին, ეგ կարամասը, կամ էլ աստվածային սկզբունքին, որ ի վերուս դիցս կան է տրված ամես, այդ а որտեղ շատ կրոնում աստեն աստված մարտուն նման ստեղծեց այդ սկզբան է սկզբունքն է ում դա մեր մեջ աստծո նման ոչ թե մեր արտակին ֆորման իհարկե շատ ները արտակին ֆորման են աստծո նո երբ որ աստված մարծնեց իհարկե մեր ֆորմայով ունի բայց երբ որ աստված բոլոր ֆորմաներից դուրս այդ ներքին մեր որակի մասին է աստծային մարծնեց մենում ենք դեպի այդ արմատը մեր

նրանց ցննակալություն, ցննակալություն, ամենան անասելուց հետո լավ կլինի մենք որ ցննակալություն այդ հնչյուններին ասենք, որտեղ հնչյունները կենթանի յակներ են նայավ։ Մենք դրա մասին էլ արդեն ճասացինք, այդ իրենք ասեմ, որ իրենք քանի որ զարթնում են, իրենք զորություններ, հզորություններ նաև կենթանի են իրենք։ Մենք հեր կասենք ձեզ ճնորակալություն, ճնորակալություն, ճնորակալություն հայկական հնչյունների գախնիկների մասին quisvelu համար։ Եվ թող մեզանոմ արտանա հայկականությունը։ Ճնորակալություն եւ իլումիս։ Ճնորակալություն։